ես դարիներով քաղաքական չեմ միջամտեր չեմ անդրադառնար վաճառներ ունեմ դրա համար ավելի կարևոր է վաճառներ ունեմ այդ բանը բայց գիտեք լավը որ Հայաստանը կոյադավաց է կարող տար ես առաջի հանրապետության պատմապանն եմ հրադարագազ եմ մի քանի հադորներ եւ դժբախտաբար այդ հանրապետությունը չիրականացավ իր իդեալը իր նվադագը մասամբ միայն այս փոքր հողաշերտով պահպանելով բայց ամբողջ արմատ Հայաստանը գործընցնելով իսկ այսօր մենք ունենք պետություն որ քառորդ տար կոյադեված է որ բազմաթիվ ուրեմն միջազգային մարմիններու անդամ է բայց միաժամանակ ունի այդ խորը խնդիրներ որոնք դակավին չեն լուծված նոր ես ասի որ ունենք այստեղ երևի 1 միլիոնի չափ եթե առնվազն մի քանի 100 հազար հայեր որոնք եկած են այդ երկրեն որոնք եթե մնացած լինեն այնտեղ եւ դուք կվճարեն եւ բանակի մաս կգազմեն եւ գուժեղացնեն պետությունը ուրեմն այդ պետք է մտածել ես վստահ եմ որ մտածողներ կան բայց ավելի լուրջ մտածել թե ինչպես այդ ընթացքը այդ process-ը գեցնել ես չեմ գիտեր եւ հավանաբար դժվար թե ամերիկայեն այդ 100 հազարներեն շատերը վերադառնան արդեն անդելած են այստեղ իգամից բայց առնվազն ռուսաստանից զանազան ուրիշ մոդակա երկրներից վերադառնան այդ բանի համար մարդիկ պետք է ապրուստ ունենան այդ բանի համար աբահովը ապրանք աշխատանք պետք ունեն ադր համար մի քիչ հանկիս պետք ունեն ադր համար իրեն զավակները ուսում պետք ունեն ադր համար ինչպես շատերը նոստալջիայով սովետական օրերում գնային թե երկու շաբաթով մենք գնանք քուրորտի գնանք մենք ծովապ այդ հնարավորությունը հնարավորություններին զրկվերեն մեր ժողովուրդը այս քառորդ տարը ուրեմն այդ լուրջ պետք է գաբաց է ես գիտեմ դնդասագյանի հետ մայց դնդասագան վերելքի հետ եւ սպյուրքը այստեղ մեծ թեր կգնա գադարել ինչպես սպյուրքի գիտնականները մեջ ներդրում կգնան ունենալ եւ վտանգավոր չեն Հայաստանի համար ինձ նման շատ էր կան որոնք եթե հարմար արիտներ կամ աշխատանքներ կան իրենք սիրով սիրահոժար բիդերի մասնակցին մտածել ինչպես ուրիշ այն նման երկիրներ մեկ երկու երկիրներ կբերեն իրեն սպյուրքը գներ եւ այսպես միան ոչ թե խոսքով ասելով մենք նույն թռչունն ենք երկու թևով այլ իրականության մեջ լինենք մեկ թռչուն շնորհակալություն